Կատարվում է ուղեանցի վերանորոգման աշխատանքներ։ Աշխատանքները կատարվում են կառավարության ֆինանսավորման հաշվին։ Բարձր երթևեկության պայմաններում հին կամուրջները արդեն ծանրաքաշ մեքենաների տակ սկսել էր քայքայվելը։ 16-76, 16-76 առանձին մասերով, մի 16-76-ը արդեն կառուցվել է, անցել ենք մյուս 16-76-ի։ Ընդհանուր երկարությունը 30 մետր է։ Քանդման աշխատանքները լրիվ իրականացրել ենք, պարանային պատերը արդեն պատրաստ վիճակում է, միացման կարերը քանդում ենք, վերանորոգելու ենք։ Մոտ 1600 հատ խամուտ ենք նորից ամրացնելու եռակցման միջոցով, բետոնապատենք և երկշերտ ասֆալտ կատարենք վրան։ Նախատեսված է նաև 1-1 մետր լայնությամբ բազրիքները տեղադրենք և մայթ է կառուցենք։